Մայրաթորում ավարտվեց ոտնլվայի արարողությունը։ Այսօր երեկոյան ժամերգությունից հետո, երբ եկեղեցական օրացույցով սկսվեց ավակուրբաթը, ժամը 19-ին մայրավանքում խավարման կարգ կատարվեց։ Այն հիշատակումն է Հիսուս Քրիստոսի մատնության, չարչարանքների ու խաչելության։ Ծաղկազարդից խավարում։ Քրիստոսին թագավորական ընդունելության արժանացրած ժողովուրդը ընդամենը մի քանի օր անց նրան խաչելու որոշում կայացրեց։ Խաչելությունից առաջ տիրոջ գլխին փշե պսակ դրեցին, ծաղրեցին, անարգեցին։ Հիսուսի մահը նկարագրելիս ավետարանիչները գրում են. «Երբ կեսօր եղավ, խավար պատեց ամբողջ երկիրը, մինչև ժամը 3-ը»։ Այնուհետև Հիսուս հոգին ավանդեց։ Ավետարանական այս դրվագն է ներկայացվում խավարման արարողակարգի ժամանակ։ Խորանի վրա վառվում է 12 մոմ, խորհրդանշելով Հիսուսի 12 աշակերտներին։ Մեջտեղում վառվող մեծ մոմը տիրոջն է, իսկ եզրին գտնվող հանգածը Հուդայինը։ Հիմնական պատգամն այն է, որ Քրիստոսի չարչարանքների, Քրիստոսի մատնության ներքին հոգեկան ուզումների պատկերը մեր ամենօրյա կյանքի մեջ միշտ էլ կա։ Իրականում բոլորս էլ մատնվում ենք, և ամենամեծ մատնիչը մեր մեջ մեր ներքին մարդն է։ Ուրեմն հստակ է պատգամը, որ մատնության, չարչարանքի, հուսալքության, հուսահատության պահեր լինելու են, բայց ամենակարևոր խորհուրդը, ամենակարևոր նշանը, որ մեզ տալիս է Քրիստոս, այսօրվա միջից հարության լույսն է, որ մեզ տրվելու է կիրակի առավոտյան կամ ճրագալույցին արդեն շաբաթ երեկոյան։ Հետևաբար մատնության և չարչարանքի շաբաթը սկիզբն է հարության լուսավոր ճանապարհի։ Ավետարանից ընթերցվեցին այն հատվածները, որոնք նկարագրում են Հիսուսի Գեցսեմանիի պարտեզում աղոթքը, Հուդայի մատնությունը, ձերբակալությունը, Պետրոսի ուրացումն ու զղջումը, քահանայապետի կողմից Քրիստոսի հարցաքննությունը, չարչարանքներն ու խաչելությունը։ Զայթիպրև ասաց Հիսուս, խրովեցավ հոգի յուր, վկայաց եւ ասե։ Ավետարանական յուրաքանչյուր հատվածի ընթերցումից հետո հանգցրեցին մեկ զույգ մոմ, ապա մարեցին եկեղեցու բոլոր մոմերը։ Միայն Քրիստոսին խորհրդանշող մոմը վառված մնաց, ի նշան ձերբակալության ժամանակ աշակերտների փախուստի և Հիսուսի միայնակ մնալու։ Արարողության վերջում տիրոջը խորհրդանշող մոմը տեղափոխվում է Խորանի վարագույրից այն կողմ և տեղի է ունենում լրիվ խավարում։